Սևանի Նորիկ Դագարյանի անվան մանկապատանեկան մարզադպրոցի ծանրամարտի մարզասրահն անվանակոչվեց Հայաստանի Հանրապետության ծանրամարտի վաստակավոր մարզիչ Յուրիկ Սարգսյանի անունով։ Բազմավաստակ մարզչին շնորհավորելու էին եկել Սևան համայնքի ղեկավար Սարգիս Մուրադյանը, ավականու անդամներ, Սևանի համայնքապետարանի աշխատակիցներ, մարզիչներ, Յուրիկ Սարգսյանի նախկին ու ներկա սաները, որոնք բազմաթիվ անգամներ մասնակցել են միջազգային ու հանրապետական մրցաշարերի ու միշտ բարձր են պահել իրենց հայրենիքի, քաղաքի ու սիրելի մարզիչ Յուրիկ Սարգսյանի պատիվը, գրավելով պատվավոր հորիզոնականներ ու ծածանելով հայրենիքի դրոշը։ Շնորհավորում եմ ձեզ, ձեզ ուզում ենք մեր կողմից ազնեք մի սիմվոլիկներ, պարոն Սարգսյան։ Տրվում է այն մասին, որ Սևանի Նորիկ Դագարյանի անվան մանկապատանեկան մարզադպրոց հողակի ծանրամարտի մարզադահլիճը անվանակոչվել է ծանրամարտի Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ Յուրիկ Սենոյի Սարգսյանի անունով, Սևան համայնքի ղեկավար Սարգիս Մուրադյան։ Այսօր իրականում մեծ ուրախությամբ մասնակցում ենք այս միջոցառմանը, քանի որ բոլորս գիտենք Սարգսյան Յուրիի ավանդը Սևանի եւ ոչ միայն Սևանի, Հայաստանի Հանրապետությունում սպորտում մեծ ավանդ ունենալու հարցում։ Մենք բնականաբար երկար ժամանակ կար այդ խնդիրը, մենք մշտապես քննարկել ենք, բայց ուզում եմ այսօր այդ առիթը օգտագործելով շնորհակալություն հայտնել եւ մարզադպրոցի տնօրենին եւ աշխատակազմին սրտասավություն ցուցաբերելու, ինչպես նաեւ մեր բարերարներին, որոնք եւս աջակից են եղել տվյալ ծանրամարտի սենյակը վերանորոգելու եւ հետագայում Յուրի Սարգսյանի անվամբ անվանակոչելու հարցում։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ Յուրիկ Սենոյի Սարգսյանը ծնվել է 1940 թվականին, սովորել է Վարդսերի դպրոցում, այնուհետև տեղափոխվել են Աբխազիա եւ սովորել է Գագրայի հայկական դպրոցում, զուգահեռ զբաղվել է ծանրամարտով։ 1958-ին հաջողությամբ լրացրել է Սովետական միության սպորտի վարպետի նորմատիվը։ 1994-ից աշխատել է Սևանի մարզադպրոցում որպես ծանրամարտի մարզիչ։ Աշխարհի չեմպիոն։ Պարոն Սարգսյանը խոստացավ, որ մյուս տարի այս ժամանակաշրջանում մի հատ աշխարհի Աբրամը Գառնիկին կողքին հետ է։ Մենք ավանդում ենք, պարոն Սարգսյան, մենք ունենք տաղանդավոր տղեր, նաև Գառնիկը, Արամը, Մարտիկը, մեր բոլորի համար դուք մեծ ավանդ եք ունեցել, մեծ ներդրում ունեք դրած եւ ես կարծում եմ, եթե խոսք էլ տվեցիք, մյուս տարի բոլորս կմասնակցենք մեր աշխարհի չեմպիոնի միջոցառմանը։ Քանի որ արդեն շուրջ 5 տարի աշխատում եմ մի մարզիչի հետ, որը արդեն մեծ վաստակ ուներ իր կյանքում եւ մեծ ներդրում ուներ իր մարզիկների եւ ինչու՞ չէ Սևան համայնքի, նաեւ մեր Հայաստանում իր մարզիկներին մարզելու եւ այնպիսի արդյունքներ տալու, որ կարելի ասել շատ քիչ մարզիչներ են, որ կարողանում են այդպիսի ուրեմն արդյունքներին հասնել։ Մեր Յուրիկ Սարգսյանը այդ մարզիչներից մեկն է համարվում եւ իմ ամբողջ երախտագիտությունն եմ հայտնում, որ նա կարողանում եմ նույնիսկ այս տարիքում հետևել իր ամբողջ մարզչական աշխատանքները, բոլոր իր մարզչական իր թողած մարզիչներին, որոնք ինքը արդեն թողել է եւ նրանք մարզում են այսօր մեր մարզադպրոցում, հետևում են նրանց աշխատանքը եւ կարողանում է իր հետևականությամբ ուրեմն տալ լավ արդյունքներ։ Ուզում եմ ասել, որ միայն բարձրագույն նվաճումներով չի, տասնյակ մարզիկներ պատրաստ է, որոնք որ սպորտի վարպետ, ինստիտուտ ավարտ, որոնք որ գտել են իրանց ուղին այս կյանքում, շատ ուժեղ մարզիկներ պատրաստ է, որոնք որ նաև մեր արժանի զավակներն են եղել մեր բանակի ու շատ դժվար պայմաններում տարիների ընթացքում կարողացել ենք մեր Սարգսյանը կարողացել է մեր մարզադահլիճը հասցնի շատ բարձրակարգ մակարդակի ու այսպես ասած շատ մեծ պարտավորություն է հիմա դրել կոնկրետին վրա մեր մարզիչների վրա խոսք տվեց։ Հա, Գերխարցյանը խոսք ատվել, որ ես էլ պետք է անպայման այդ մնացածը, խոսքը գործ անենք։ 2011-ին նրա սանը Գառնիկ Աբրահամյանը Ավստրիայում կայացած պատանների Եվրոպայի առաջնությանը դարձել է հաղթող։ 2003-ին Գառնիկ Աբրահամյանը եւ Արամ Անդրիկյանը Գերմանիայի Դորտմունդ քաղաքում կայացած պատանների Եվրոպայի առաջնությանը դարձել են մրցանակակիրներ։ 2008-ին Արամ Անդրիկյանը մասնակցելով Կոլումբիայում երիտասարդների աշխարհի առաջնությանը դարձել է երկրորդ մրցանակակիրը։ 2011-ին Մարտիկ Սիմոնյանը մասնակցել է Ռումինիայի Բուխարեստ քաղաքում կայացած մինչև 23 տարեկանների Եվրոպայի առաջնությանը գրավելով 9-րդ հորիզոնականը։ 2012-ին Արամ Համբարձումյանը Սլովակիայի Կոսիցե քաղաքում կայացած պատանիների աշխարհի առաջնությանը զբաղեցրել է 7-րդ հորիզոնականը։
2018-ին Վարազդատ Հակոբյանը մասնակցել է Ուկրաինայի Լուցկ քաղաքում կայացած ուժային եռամարտի աշխարհի առաջնությանը դառնալով հաղթող։ 2019-ին Սամվել Հունանյանը ուժային եռամարտի աշխարհի առաջնությանը գրավել է երկրորդ հորիզոնականը։ 2019-ին Արա Մարտիրոսյանը Լեհաստանի Պաբիանիցե քաղաքում ուժային եռամարտի Եվրոպայի առաջնությանը դարձել է հաղթող, իսկ նույն տարում Լեհաստանի Շեդլեց քաղաքում ուժային եռամարտի աշխարհի գավաթի խաղարկությանը եւս դարձել է հաղթող։ Ճիշտ ասած, մենք այն ժամանակ Սարգսյան չէինք ասում, նա մեր համար տրիներ էր եւ մինչեւ վերջել այդպես մնաց։ Ես իր շնորհիվ տարբեր մրցումներին մասնակցելուց ընդգրկվել եմ Հայաստանի սբորնին եւ դրանով ես ավարտեցի իմ մարզական ուղին։ Որպես մարզիչ ինքը մեզ տվեց սպորտի նկատմամբ սեր եւ դրա շնորհիվ է, որ ես մինչեւ հիմա զբաղվում եմ սպորտով։ Պատահական չէ էլի, որ տրիները մեզ համար դառավ սիմվոլ։ Շատ ուրախ եմ, որ մեր նոր զալը մեր հարգարժան մարզիչի անունով է կոչվել եւ նրան մենք կցանկանանք մեր հարգարժան մարզիչին Կեր Սարգսյանի երկար տարիների կյանք եւ նրան շնորհակալություն կհայտնենք, քանի որ նրա ավանդը շատ մեծ է ծանրամարտում։ Հարգելի ժողովուրդ, հարգելի քաղաքապետ, ցավոտ տանը շնորհավորում եմ նախ, որ համայնքի համայնքի պետ եք, շատ ուրախ ենք մեր ամբողջ Սևանի ժողովուրդը հիացած է, որ կարող է աղթչնչել, որտեղ դուք եք եկավար։ Խորի շնորհակալություն եմ հայտնում նաև մեր ավականուց։ Այսօր մի րոպե մնաց լավ զգացի, որ իմ առաջի սանը Էլիզբարյան Սարգիսը կայնավ իմ կողքին։ Մեր մարզիչներին եմ կոչանում, Կարնիկ Աբրամյան, ցավոտ տանեմ, պետք է լծվենք գործի աղբերս։ Ես հավատացած եմ, որ դու կանես ամեն ինչ, որ մեր պատիվը բարձր պայես, եթե հարցնի կողդ կանած եմ ցավոտ տանեմ։ Առանց մի որոշել բանի, կլնեմ կգամ։ Մեր Սևանի պատիվն է, մենք պարտավոր ենք մեր Սևանի պատիվը բարձր պահելու։ Բոլորիդ հետ ցանկանում եմ առողջություն, երկար տարիների կյանք, Գեմուրադյանի հետ քաջ աշխատանք, որ Սևանը փայլերա ու պետք է փայլի։ Այդքան բան եմ ցանկանում ձեզ։ Սևանի Նորիկ Դագարյանի անվան մանկապատանեկան մարզադպրոցի ծանրամարտի մարզասրահը Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ Յուրիկ Սարգսյանի անունով անվանակոչելու առթիվ Ծանրամարտի ֆեդերացիայի նախկին նախագահ Սամվել Խաչատրյանի կողմից նվիրաբերվել է մարզահագուստներ, իսկ ՀԱՕԿ նախագահի առաջին տեղակալ Երևանի ծանրամարտի մանկապատանեկան մարզադպրոցի տնօրեն Հոքսեն Միրզոյանի կողմից էլ Սևանի մարզադպրոցին նվիրաբերվել է ծանրաձող իր կշռաքարերով։ Յուրիկ Սարգսյանը իր մարզչական կարիերայի ընթացքում տվել է 3 միջազգային կարգի սպորտի վարպետ եւ բազում սպորտի վարպետներ։ Մինչ օրս նա իր գիտելիքներն է փոխանցում մատաղ սերնդին։ Դեկտեմբերի 25-ից 26-ը Սևանի մանկապատանեկան մարզադպրոցում կանցկացվի Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ Յուրիկ Սարգսյանի անվան ծանրամարտի բաց առաջնություն, որին հայտագրվել եւ կմասնակցեն շուրջ 80 ծանրամարտիկներ հանրապետության տարբեր մարզերից։ Սուրեն Բարսեղյան, Վարան Ոսկանյան, Գեղամահուր։